Տաջիկստանի եւ Ղրղզստանի նախագահներ Իմամոլի Ռահմոնը եւ Ռադիր Ջափարովը ստորագրել են երկու երկրների միջեւ սահմանային պայմանագրի վավերացման փաստաթղթերի փոխանակման արձանագրությունները։ Արարողությունը տեղի է ունեցել Տաջիկստանի Սուղդի շրջանի վարչական կենտրոնում՝ Խուջանդում, հայտնում է ՏԱՍՍ-ը։ Մարտի 13-ին Ռահմոնն ու Ջապարովը Բիշքեքում ստորագրել են սահմանային համաձայնագիր հանրապետությունների միջև վիճելի տարածքների շուրջ 23 տարվա բանակցություններից հետո։ Ավելի ուշ այն վավերացվել է երկու երկրների խորհրդարանների կողմից։ Ղրղզստանի եւ Տաջիկստանի սահմանի երկարությունը մոտ 980 կիլոմետր է։ Դրա սահմանազատման շուրջ բանակցությունները շարունակվում են 2002 թվականի դեկտեմբերից։ Այս խնդրի լուծման բացակայությունը բազմիցս դարձել է երկու հանրապետությունների տեղի բնակիչների եւ զինվորականների մասնակցությամբ հակամարտությունների, այդ թվում հրազենի կիրառման պատճառ։ Դրանցից վերջինը տեղի ունեցել 2022 թվականի աշնան սկզբին։ Ընդհանուր առմամբ 2014 թվականից ի վեր Ղրղզստան-Տաջիկստան սահմանին ավելի քան 10 լուրջ հակամարտություն է տեղի ունեցել։ Երկուշաբթի Նավրուզի միջազգային օրվա տոնակատարության ժամանակ պատմության մեջ առաջին անգամ Խուջանդում տեղի կունենա Տաջիկստանի, Ղրղզստանի եւ Ուզբեկստանի նախագահների եռակողմ հանդիպումը։ Այս գագաթնաժողովի ընթացքում ակնկալվում է, որ առաջնորդները համաձայնագիր կստորագրեն երեք հանրապետությունների սահմանների միացման կետի վերաբերյալ։